Ուսուցիչ գտնելը կյանքում ամենաթանկ ու կարևոր բանն է։ Եթե գտել եք լավ ուսուցիչ, ուրեմն Աստծուց նվեր ունեք։ Բիզնեսում լավ ուսուցիչը իսկական ոսկու կտոր է, թանկ պահեք ձեր ուսուցիչներին։ Իսկ եթե գրանցվել եք մի մարդու անվան տակ կամ ձեզ բիզնես հրավիրած մարդը այնքան էլ ձեզ չի մոտիվացնում և չի բավարարում, ուշադիր լսեք, ինչ կարելի է անել։ Եվ ենթադրենք, դուք գրանցված եք ինչ-որ մեկի անվան տակ։ Այ սա ենթադրենք դուք եք։ Եվ այն մարդը, ով ձեզ հրավիրել է բիզնես, այնքան էլ զարգացած ու կայացած չի ձեզ բիզնեսում օգնելու համար, կամ նրա խորհուրդները ձեզ չեն բավարարում, այդպես նույնպես կարող է լինել։ Դուք կարող եք ստանալ նրա խորհուրդները, դրանք կիրառել, բայց չբավարարվել։ Այդ դեպքում դուք պետք է գտնեք ով է իրա հովանավորը։ Գտեք իրա հովանավորին և լսեք իրա խորհուրդները նույնպես, ընկերացեք, ծանոթացեք։ Եթե ձեզ չի բավարարի, նորից շարժվեք վերև, գտեք նրա հովանավորին և այսպես շարունակ, բարձրացեք էլի վերև։ Բարձրացեք ձեր ստրուկտուրայում այնքան վերև ու գտեք ձեր բոլոր հովանավորներին բիզնեսում։ Եվ վստահեցնում եմ, դուք բոլորից էլ սովորելու բան ունեք։ Իսկ ամենալավ հովանավորը ձեր համար կլինի այն մարդը, ով զարգանում է բիզնեսում, ով հետաքրքրված է գումար վաստակելու հնարավորությամբ, ով ուզում է փող աշխատի, ինքը կլինի ձեր լավագույն հովանավորը։